Թունյան Բաբկենենց հարևան Պողոսը, չնայած ոնց հասկացանք, դուք արդեն նորակառույց եք տեղափոխվել, այս վերջին ցույցերից այդպես նման մի արձանագրում կարող, եթե սխալվում եմ ամեն դեպքում։ Թունյան Բաբկենենց հարևան Պողոսի կյանքում ի՞նչ է փոխվել։ Այս խեղճ Պողոսը գլուխը բռնած ասում է՝ «Այ Նիկոլ, Նիկոլ, 18-ին երկուսս էլ վարչապետ էինք։ Հիմա այս մի վարչապետը աշխատում է, այդ գույքը հարկն է, այս մեկն է, այն մեկն է, այն մեկն է։ Տակը փող չի մնում հազիվ ապրելու։ Նիկոլ Փաշինյանի շարասյունը ավելանում է, նրա կառավարական դաչաների գումարները ավելանում է, ճոխ ու շռայլ մարդիկ ապրում են, վայելում են։ Միակ տարբերությունը, որ իր կյանքում եղել է, դա է։ Ես էլ չասեմ այն հանգամանքը, որ օրինակ, հետո էլ լսում ա, որ 4,5 անիֆից, այո, 4,5 միլիարդ դրամ տրամադրվել ա Fly Arna ստեղծելու վրա, վատնվել ա, կորսվել ա, չկա, դատական հայցն էլ շալակել ենք։ 1,5 միլիարդ դրամ Ավինյանը իրա կնոջ ընկերուհուն ա տալիս։ Այնտեղ բանի դասարանցուն էլ ոնց որ 1 միլիարդի չափով գումար ա տվել։ 2,7 միլիարդ դրամ Մոսկվա գրասենյակ ա ուղարկվել, այնտեղ հարցում ենք անում, ասում ենք, ինչ պատասխան եք տալիս, ինչ որ արդյունք ստեղծվել ա, թե չէ, որևէ պատասխան չկա։ Այդ անիֆում, պարոն Եղոյան, տասնյակ հազարավոր դոլարով մարդիկ աշխատավարձ են ստացել։ Լավ, ձեզ չի հետաքրքրում այդ տասնյակ հազար դոլարով աշխատավարձը։ Եկել պարոն Գաբրելյանն ասում ա, մի քանի հարյուր հազարով ավելացվել ա, տասնյակ հազարավոր դոլարներով մարդիկ գումար են ստացել, ոչ մեկ չգիտի այդ մարդիկ ով են։ Ու եկել ասում ենք մենք, եկել ասում եք հերոս հարկատու գումարները տուր, որ ես քո կյանքը բարելավեմ։ Տեսնում ենք ինչքան եք բարելավել։ Էլ չեմ ասում Snoop Dogg-ը,